Քո նոր բնակարանի եւ Porsche-ի բանալիներն աջարաբեթում են, իսկ ակցիայի օրական 1 քարտը նվեր է բոլորին։ Աջարաբեթ.am Հայամանյան, ինչի համար եք եկել դատական դատարանի դուզ, ինչ եք պահանջում, ինչն է ձեր պահանջը։ Կարդարություն։ Կարծում եք արդարություն չկա։ Կլինիկը տեսնենք։ Դու ինչն եք համարում շինցու դատական պրոցեսում, ինչն է խելքի։ Ո՞նքի ակցիայի եք մասնակցում, ինչն է ձեր ուղուկը։ Դա իմ իրավունքը չի, աղջիկ ջան։ Դե, ուզում ենք տեղեկանանք ինչն է բողոքի։ Դե, ես իմ իրավունքն եմ պաշտպանում, այդքան բան։ Այսինքն արդարություն չեք տեսնում, դրա համար եկել եք դատարան արդարություն եք։ Հա։ Ինչն է ձեզ համար այսպես հետևությունների մարդը, որ արդարություն չկա։ Ինչ որ տեսնում եմ այսօր։ Ինչ, կմասնակցնեք։ Կասեմ, հետո կասեմ։ Երբ։ Երբ որ ուզեմ։ Լսվում է, բան են կանգնում եք։ Դերման։